եք ապրում։ Հա, կյանքիս կեսից ավելին արդեն։ Երբ գյուղ եք վերադառնում, ի՞նչն եք այնտեղ ամենից շատ կարոտում ու ինչը չի փոխվում երբեք գյուղում։ Երբ գյուղ եմ վերադառնում, այլևս չեմ ցանկանում հետ վերադառնալ Երևան։ Առաջինը իմ հիշողությունները, միջավայրը, որտեղ որ ապրել եմ, մարդիկ, բոլորը, դե բնականաբար իմ տունը, որտեղ ծնվել եմ, մեծացել եմ, իմ ծնողները, բարեկամները, ուղղակի չեմ ցանկանում կտրվել այդ միջավայրից։ Ամենը նույնն է մնացել։ Մարդկանց պարզ մտածողությունը, շատ պարզ, շատ հոգատար, միմյանց նկատմամբ ուշադիր, ջերմությունը, այդպիսի վերաբերմունքը շատ հազվադեպ հանդիպող երևույթ է ներկա աշխարհում։ Դա չի փոխվել ընդհանրապես։ Մարդկային հարաբերությունները։ Մարդկային հարաբերությունները չեն փոխվել, վերաբերմունքը չի փոխվել, սրտացավությունը չի փոխվել։ Գիտեք, հիշում եմ մանկության տարիներին, երբ որ գյուղական աշխատանքներ էին եւ չկար գյուղատնտեսական տեխնիկաներ եւ այլն, այդպես շատ գեղեցիկ պլանավորած կազմած էր աշխատանքների կազմակերպման պլան, որ օրում դաշտում կաշխատենք։ Այսինքն հարևաններով, ընկերներով, բարեկամներով հավաքվում էին տարբեր դաշտերին։ Այսօր ինչ որ մեկի խոտ հնձի օրն է, հաջորդը խոտ հավաքի օրն է, հաջորդը փայտի բերելու օրն է, և այսպես շարունակ տարբեր գյուղատնտեսական աշխատանքները։